Հայաստան համահայկական հիմնադրամը Լեռնային Ղարաբաղի Շուշիի շրջանի մեծ շենգյուղում համայնքային կենտրոն է կառուցում։ Ծրագիրն իրականացվում է Լիբանանահայ համայնքի, Հայաստանի և Արցախի նվիրատուների համատեղ ֆինանսավորմամբ։ Ընդհանրապես 70 տարիների ընթացքում սովետի ժամանակ մեր գյուղում ոչ մի հատ շենք չի սարքվել։ Գյուղապետի ասածը չափազանցություն չեք համարի, եթե տեսնեք, թե ինչ շինությունների մեջ են տեղավորված համայնքի վարչական և այլ հիմնարկությունները։ Սա օրինակ գործող գյուղապետարանն է։ Այս մեկը ժամանակին հիվանդանոց է եղել, իսկ հիմա բուժկետ է։ Ակումբ չունեինք, մեր նախկին եկեղեցին, որ վերցրին ակումբ սարքել սովետի ժամանակ, խնդրեցինք շրջանի ղեկավարությանը, որպեսզի մեր համար մի փոքր հանդիսությունների տուն սարքի, կամ էլ ակումբ։ Երկհարկանի կառույցը, որն ունի 195 քառակուսի մետր տարածք, միավորելու է գյուղապետի գրասենյակը, բուժկետը, գրադարանն ու հանդիսությունների դահլիճը։ Գյուղի պատանիների համար նախատեսված է նաև արհեստների և ձեռքի աշխատանքի սենյակ։ Առաջներում շատ բնակիչ ունեցել մեր գյուղը, իսկ պատերազմից հետո ընդհանրապես, ոնց ասենք, որ լավ լինի, 114 հոգի բնակիչ ունենք ներկայությամբ։ Ձեր գյուղը, այլ ծերածծա գյուղը, ջահելությունը շատ քիչ է, բայց հիմնականում կարելի մի քիչ ունենք դպրոց, 18 աշակերտ ընդամենը, ուսուցիչներով ապահոված են, այդքան բան։ Համայնքի ղեկավարն ասում է, որ 60-ականներին գյուղը շուրջ 1000 բնակիչ է ունեցել։ Աշխատատեղերի և անհրաժեշտ նվազագույն կենսապայմանների բացակայության պատճառով շատերը հեռացել են։ Հեռացել են, սակայն դժվար պահերին չեն մոռացել հայրենի օրանը։ Մեր այս բնաջահելների հիմնականում դուրս են եկել դեպի Հայաստան, դեպի Ռուսաստան հիմնականում։ Վերջ եկել այն հասել, որ պատերազմի ժամանակ մեր տղերքը, այսինքն մեր գյուղի ծնունդ, մեր մոտ ծնված մեծացած տղերքը, մոտավորապես 56-60 հոգի տղա եկան Լրիվ գյուղ։ Պաշտպանվածության այս զգացումը մի կողմից, մյուս կողմից էլ սփյուռքահայ մեր հայրենակիցների նվիրումն ու սերը մեծ շենցիներին հույս են ներշնչում, որ կյանքի որակի բարելավմանը նպաստող ծրագրերին զուգահեռ գյուղը կրկին զարգանալու է։ Ամենամեծ շնորհակալությունը կհայտնեմ Լիբանահայությանը, որ կորած մոլորված մի հատ պստի գյուղում այսքան ներդրում են արել և ցանկանա իրանց ամենայն լավը, բարին։ Արցախի միակ տուն ինտերնատում ներկայում 100 ծեր ու հաշմանդամ մարդ է բնակվում։ Շուրջ 150-ն էլ խնամք է ստանում տներում։ Պատերազմը ստիպել է, որ պիտի ստեղ ծերանոց բացենք և այդ ժողովրդին պահեն։ 15 տարի է մենք ստեղ ենք, վերանորոգված չի, թե ջրային սիստեմը, թե ապրելակերպը մնալու տեղը, Լրիվ վերանորոգման կարիք հասկացվում։ Տուն ինտերնատի երկու մասնաշենքերը, որոնք կառուցված են եղել բոլորովին այլ նպատակով, վերջին անգամ 2 տասնամյակ առաջ են նորոգվել։ Շենքը հին է, մինչև պատերազմը ստեղ մանկապարտ է եղել։ Դե հարմարվել ենք էլ ինչ անենք, մեր հնարավորություն չունենք դրա վերանորոգման, ինչ անենք, հարմարվել ենք, պիտի ապրենք։ Հետ պատերազմի շրջանա եղել, հնարավոր չի լալ վերանորոգվի։ Տուն ինտերնատի ղեկավարությունն ու աշխատակիցները կենցաղային վատ պայմանները փորձել են փոխհատուցել ծերերի նկատմամբ խնամքով ու հոգատար վերաբերմունքով, բայց և երբեք չեն կորցրել հույսը, որ մի օր կհայտնվի մի բարերար ու կլուծի կյանքի մայրամուտին հասած մարդկանց բոլոր խնդիրները։ Սուքարանը, բաղնիկը, դա մեզ համար շատ հարկավորալի անհրաժեշտ է, որովհետև յուրաքանչյուր ծեր անկողնային վիճակում չես կարողանում տանես բաղնիկը։ Այդ սենյակում իրեն լողացնում են, մաքրում են, ամեն ինչ հիգենայի կանոնները պաշտպանվում է։ Երբ
2010 թվականին Մոսկվայում կայացած բարեգործական ճաշկերույթի ընթացքում Արցախի ջրամատակարարման ենթակառուցվածքների զարգացման ծրագրին $300,000 նվիրաբերելուց զատ ռուսաստանցի հայ բարերար Արմեն Շախազիզյանը ստանձնեց նաև Ստեփանակերտի տուն ինտերնատի հիմնանորոգման գործը։ Շատ շնորհակալ եմ, որ հոգատար ձեռք են մեկնել մեզ ծերերին նրանց կյանքը բարելավելու համար։ Վերջին տարիներին Հայաստան համահայկական հիմնադրամի գործունեությունը լուսաբանող տեքստերում արգենտինահայ բարերար բարերը եւ դիտավան տեղանունը մշտապես հիշատակվել են կողք կողքի։ Դրա պատճառն այն է, որ արգենտինահայ բարերար տեր եւ տիկին Արմեն եւ Նադիա Էքսերջյանները արդեն 5 տարի շարունակ սերտ կապ են պահպանում Տավուշի մարզի սահմանամերձ այս բնակավայրի հետ եւ հետեւողականորեն զարգացնում գյուղի ենթակառուցվածքները։ Համայնքային նոր կենտրոնի գազատարի եւ ջրագծի ծրագրերից հետո Էքսերջյան ընտանիքը ստանձնել է դպրոցական նոր շենքի կառուցման գործը։ Այս շենքը կառուցվել է 1950-ական թվականներից եւ գործում է մինչեւ հիմա։ Հիմնականում կատարվել է կոսմետիկ վերանորոգման աշխատանքներ։ Երբևէ հիմնանորոգում չտեսած շենքը չի տեղավորում նաեւ բոլոր դասարանները։ Ուսումնական գործընթացը միահերթ դարձնելու համար գյուղի եւ դպրոցի ղեկավարները 20 տարի առաջ ժամանակավոր լուծում էին գտել։ Ուրեմն նախկինում այս շենքը, որ գործել է աշակերտականակը շատ է եղել այն ժամանակ, եւ դպրոցը գործել է 2 հերթով սովետական տարիներին։ Հետո երևի մոտ 20 տարի առաջ այդ վագոն տնակները տեղադրեցին եւ դասընթացը կազմակերպվել է միահերթ ձեւով։ Տնակները չափազանց անհարմար են եւ տարվա բոլոր եղանակներին ունեն տարբեր խնդիրներ։ Աշնան սկզբին եւ գարնան վերջին հնարավոր չէ հովացնել, իսկ ծմրանը ջեռուցելն է անհնար։ Դպրոցի տնորեն Արմեն Հախվերդյանի կարծիքով միայն վագոն տնակների առկայությունը բավարար էր դպրոցական նոր շենքի կառուցման անհրաժեշտությունը հիմնավորելու համար։ Նախ այս հին շենքը չունի այն պայմանները, որ հիմիկվա կրթության պահանջները բավարարի, սան հանգույց չկա, լրիվ ասենք փայտային կառուցվածքները մաշվել են, պտել են, ինչքան ուզում ենք կոսմետիկ վերանորոգումներ կատարենք, բայց աշխատանքային պայմանները նորմալ չեն, այս հին շենքում ամեն ինչ հարմարեցված է, գրադարանը դասարանի հետ է հարմարեցված, համակարգչային կաբինետը դասարանի հետ, լաբորատորիան դասարանի հետ, համատեղ, հնականաբար աշխատանքը չի կարող համատեղվել։ Այս ամենը տեսնելով էլ արգենտինահայ բարերար տեր և տիկին Արմեն և Նատիա Էքսերջյանները որոշեցին դպրոցական նոր շենք կառուցել։ 60 աշակերտի համար նախատեսված շենքն ունենալու է դասասենյակներ, փոքր մարզադահլիճ և սանհանգույցներ։ Ծրագրի շրջանակում դիտավանցի դպրոցականները կստանան կահույք, համակարգիչներ և ուսումնական գործընթացի համար անհրաժեշտ սարքավորումներ։ Մենք շատ ենք հանդիպել իրենց հետ, իրանք մեզ մոտ եկել են եւ իհարկե խոստացել էին, որ այս աշխատանքները կկատարեն։ Ուղղակի այնպեսի մեր այսքան հարուստ հայոց լեզվով, չգիտեմ ինչ խոսքեր գտնեմ շնորհակալություն հայտնելու համար այդ մարդկանց։ Նորություն չէ, որ գյուղատնտեսության զարգացման առաջին եւ ամենակարևոր նախապայմանը ջուրն է։ Հայաստան համահայկական հիմնադրամը հենց դրանից էլ սկսեց Տավուշի մարզի գյուղերի զարգացման ծրագիրը։ Ֆրանսիայի Օդեսեն նահանգի նվիրատվությամբ հիմնովին նորոգվեցին Իջևանի մայր ջրանցքն ու պոմպակայանը, նոր խողովակաշարեր կառուցվեցին մարզի գյուղերի համար։ Հիմա ցեզի մգմնա այս հողի վրա արավել եւս աշխատին, որովհետեւ քանական որ այցելենք, ինչպես որ բան մարզմեդը ասավ, ոչ միայն այս հողեն հուշա դեպերներ արդենք իրենիս, այդ նաև բդուներ, ուղագի պերկ, աշխարանքը ծերն է, մենք ծեր գողքին եք, շնորհակալություն։ Հաջորդը այգի հովիտ և Վազաշեն գյուղերի ոռոգման ծրագիրն էր, որը դարձյալ իրականացվեց ֆրանսիացիների աջակցությամբ։ Աղստև գետի հունն ինժեներական այս կառույցների միջոցով ուղղորդվում է դեպի Պոմպակայան, որտեղից մղվող ջրով սնուցվում են սահմանային բնակավայրերի այգիներն ու մշակովի հողատարածքները։
Վերջին տարիներին ասենք էլի այդ ծրագրի միջոցով էլի ворոկման ցանցակառուցը, հետո այդ հենց այս վերևով անցնում, այս այգու վերևից անցնում ու բավականին օգուտ, ոնց ասած ժողովրդի համար լավա, վատ չի։ Հիմա եթե մի ժամանակ իր ձեռը սխալեմ կամ ջուրը ճանապարհին հենց այդ արխերի մեջ էր կորչում, այդ եղած ջուրը արխերի մեջ էր կորչում, բայց հիմա սիրուն այդ խողովակներով գալիս տեղ ասնում ժողովրդին։ Ворокման ջուրն ապահովելուց հետո հաջորդ քայլը գյուղատնտեսության աջակցության ծրագիրն էր, որի շրջանակում ստեղծվեցին մեքենա-տրակտորային պարկեր, ֆերմերային տնտեսություններին տրվեցին նոր ցեղատեսակի երինջներ, իսկ Դիտավան գյուղի տարածքում ստեղծված տնկարանը այգեգործության զարգացման հեռանկար բացեց։ Դե մենք գործել ենք թուզա ու կարալյով, գետանք գործել։ Այս այգին մի տարի առաջ հիմնադրամի օգնությամբ մեզ տվել են տնկիները, մենք դրել ենք, սպասում ենք, արդեն մյուս տարի երևի բերքը գտնենք ոնց կլի։ Առայժմ բերքի տակ չեն սարերը։ Մարդիկ աջակցեցին ամբողջ գյուղին, ոչ թե մենակ ասենք առանձին անհատներ, առանձին մարդկանց, լավ էր, որ բոլորին աջակցեցին։ Ով ցանկություն ունեցավ, որ զբաղվել գյուղատնտեսությամբ, ասենք այդ ճյուղով, այդ մարդիկ բոլորին էլ ընդգրկեցին այդ ծրագրի մեջ, ու բոլորն էլ հիմա ունեն փարքացու փոքր այգիներ, թեկուզ 40 հատով, թեկուզ 80 կամ 120, բայց ունեն։ Ու իրանց թվում էլ ասենք ինձ թեկուզ ինչքան էլ ես որ ունեցել եմ թեկուզ 100 հատ, հիմա իրանց աջակցությամբ ունեմ մոտ 200 հատ ասենք։ Արդեն դառնում է բավականին մեծ թիվ, որ ասենք մի 2 տարուց հետո արդեն բավականին մեծ օգուտ կբերի, եկամուտ կբերի։ Ներմուծվել են նաև որոշ էկզոտիկ տեսակներ, որոնք բերվել են Տավուշից շատ չտարբերվող կլիմա ունեցող երկրներից։ Մասնագետների կարծիքով հետևողական աշխատանքի դեպքում դրանք կհարմարվեն նոր պայմաններին։ Մենք ուղղակի տնկարանում դրանք մի քանի տարի փորձարկել ենք մեր մասնագետի հսկողությամբ, ակնկալում ենք, որ հաջող կստացվի եւ դրանք նույնպես կարող են հետագա տարածումը գտնել Տավուշի գյուղերում։ Հայաստան հիմնադրամի Տավուշի գյուղերի զարգացման ծրագրի պատասխանատու Դավիթ Աբովյանն ասում է, որ տնկիներն անհատներին տրամադրելուց բացի այգիներ ստեղծելու նպատակ կա նաև։ Տարածքներ ունեն, ժողովրդին բավականին տարածքներ ունեն, որ ասենք կարքին բան չի մշակվում, էլի մեկը ես անձամբ բավականին տեղ ունեմ, դեռ կարամ ավելացնեմ կարալյոկի տարածքները, եթե իհարկե ուրիշ ավելի լավ կուլտուրաների հետ ցանկություն ես զուգահեռ։ Ակնախբյուրցի այգեգործ Վաչիկ Հարությունյանը գոհ է հայ-ֆրանսիական համագործակցության արդյունքում Հայաստան հիմնադրամի սկսած ծրագրից եւ դրա սկզբունքներից։ Շատ գերազանց ծրագիր էր հիմ մտածելով ու լավ աջակցություն էր այս ժողովրդին։ Այսօր ասենք 40,000 դրամ կարող է տալ մեկի, պետք էր գնացին անցավ գնաց, բայց որ այդ այգինա դա մնացող բանա, միշտ է քիհիշենք, մենք ասենք այդ ֆրանսիացիներին քիհիշենք, այդ ծրագիր վերջը վերողներին քիհիշենք, բոլորին քիհիշենք։ Հոյակապ ծրագիր էր, ես իմ մտածելով տենց է, ես չգիտեմ ով ինչ կմտածի, բայց ես տենց եմ մտածում, գերազանց գործ էր։ Հայաստան համահայկական հիմնադրամը ձեռք-ձեռքի հաղորդաշարով ամեն ամիս զեկուցում է իր ծրագրերի, իրագործումների մասին և հիշեցնում, որ դրանք հնարավոր են դառնում աշխարհասփյուռ հայության նվիրատվություններով։ Ցանկացած նվիրատվություն ցանկացած պահի նպաստում է Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի զորացմանը։ Նվիրատվություն կատարելու հատուկ օր և ժամ չկա։ Օրն ու ժամը որոշողը դուք եք, այսօր, հիմա, ցանկության պահին։